Ողջույն Factor TV, հյուրը միջազգային և անվտանգության հարցերի Հայկական ինստիտուտի ասոցացված փորձագետ Դավիթ Ստեփանյանն է, բարև ձեզ, պարոն Ստեփանյան. Բաքուն սկսել է դժգոհել Մոլդովայում հունիսի 1-ին կայանալիք Եվրոպական միության կողմից հայտարված Միշել, Փաշինյան, Ալիև, Շոլց, Մակրոն հնգակում հանդիպումից, նրանք ասում են մենք այդքան էլ չենք հաստատել այդ հանդիպման փաստը եւ պայման են դնում, որ այն չի փոխարինելու բրյուսելյան ձևաչափին եւ չկա վերջնական համաձայնություն, միջդեռ իհարկե Եվրամիությունից են հակադարձել, որ չէ, մենք պայմանավորվել ենք ամեն դեպքում այդ հանդիպումը։ Ո՞ն է Ադրբեջանի մտավախությունը, պարոն Ստեփանյան։ Ամեն ինչ շատ դրամաբանական է, որքանով ինձ հայտնի է, իսկ ինձ հայտնի է Իսկսբանը հայկական դիրքորոշումն է եղել, որ այդ բանակցություններում պետք է լինի նոր հանդիպում Ալիև Փաշինյան, եւ այնտեղ պետք է նորից ներկա լինի Մակրոնը, եւ պետք է ներկա լինի Շոլցը։ Դա եղել է հայկական դիրքորոշում, Երևանի դիրքորոշումն է եղել, եւ ես գիտեմ, որ մեր երկրի ղեկավարությունը այդ դիրքորոշումը առաջ էր տանում։ Պարզ է, որ Ադրբեջանը իսկսբանը եղել է դրան դեմ, դրա մասին ասվել է մի անգամ չի ասվել, կոնկրետ Մակրոնի մասով, Շոլցը հետո ավելացավ, երբ որ Գերմանիան եւ անձամբ Շոլցը հետաքրքրվածություն ցույց տվեցին այս հարցի շուրջ, այդ ժամանակ Շոլցն էլ ավելացավ այս պրոյեկտին, եւ մենք կարող ենք ֆիքսել, որ այս պայմանավորվածությունը, այս պայմանավորվածությունը իրոք ձեռք է բերվել, Բաքվում ստում են, երբ որ ասում են, որ նրանք համաձայնություն չեն տվել, ես չեմ կարծում, որ այս մակարդակով կհայտարարվի դրա մասին, եթե Բաքվի համաձայնությունը չլինի։ Եվրամիության կողմից, չէ՞։ Այո։ Ուրեմն երկրորդ հարցը. Ինչու է Ադրբեջանը ուզում, որ լինի Բրյուսելում բանակցությունը եւ չլինի Քիշնևում։ Որովհետեւ Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ Բրյուսելը ցավոք սրտի մեզ համար օրակարգ չունի այս բանակցություններում, բայց հաշվով։ Այսինքն ինքը այնտեղ Հայաստանի հետ մենակ է։ Մենակ չէ, Շարլ Միշելն էլ այնտեղ, հիմա ապաղակի հասկանանք, ես դա եմ ուզում ասել, ինչ է ուզում Շարլ Միշելը։ Շարլ Միշելը ուզում է իրեն ներկայացնի որպես այսպես ֆրոնտմեն բանակցային Եվրամիության, եւ դա մեծ հաշվով իրեն առաջին հերթին պետք է անձնական ռեյտինգի համար, ցավոք սրտի։ Այսինքն Շարլ Միշելը անձամբ Բրյուսելը շահագրգռված է բանակցությունների մեջ, բայց ոչ նրանց արդյունքի մեջ։ Եվ մենք պետք է ֆիքսենք, որ գոնե այս փուլում լուրջ առաջարկություններ նրանք չեն տալիս։ Նրանք ուղղակի հանդիպեն, խոսեն, Շարլ Միշելը դուրս գա, ցույց տա իրեն եւ գնա, ցավոք սրտի դա այդպես է։ Եվ դա շահավետ է Ադրբեջանի, քանի որ իր ծրագիրը կդնի քննարկման։ Այո, Միշել, Շոլց, Մակրոն, Փաշինյան, Ալիև հանդիպման ժամանակ իրավիճակը լրիվ այլ է լինելու, որովհետև մենք գիտենք, որ Էմանուել Մակրոնը Ֆրանսիայի նախագահը միանշանակ Հայաստանի բարեկամն է, կոնկրետ Մակրոնը, ես չեմ ասում Ֆրանսիան։ Եվ մենք պետք է ֆիքսենք նաև, որ մեծ հաշվով եւ Քիշնևում եւ որոշակի առմամբ Բրյուսելում լինելու է Վաշինգտոնյան բանակցությունների շարունակությունը, այսինքն օրակարգը մոտավորապես նույնն է լինելու, հաշվի առնելով, որ Բրյուսելում օրակարգ չկա, իսկ Գերմանիան եւ Ֆրանսիան միանշանակ առաջարկությունները ամերիկյան ընդունում են եւ սատանում են դրանց։ Այստեղից է Բաքվի դժգոհությունը, Բաքուն չի ցանկանում գնալ, այսինքն նրանք չեն կարողանում Վաշինգտոնում պարզ ասել, որ մենք դեմ ենք ձեր առաջարկություններին, առաջին հերթին այն, ինչ վերաբերվում է Արցախի կարգավիճակին, բայց նրանք դա ասում են ետնաբեմում, եւ ես կարծում եմ, որ այստեղ նրանք ընդհանուր խաղ են խաղում նաեւ Ռուսաստանի դեմ, որը իհարկե շահագրգռված է, որպեսզի այս բանակցությունները Վաշինգտոնյան իջիկ դառնան։ Եվ այստեղից է գալիս նաեւ այս սոտքի ուղղությամբ հերթական ադրբեջանական ագրեսիայի դրսևորումը։ Եվ եթե կարելի է շատ բան քաղել նաեւ Միացյալ Նահանգների պետ քարտուղարի խոստակի
տեղակալ պատելի հայտարությունից, ահա թե ինչ ասում, որ այդ փոխհրաձգությունը Սոդքի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առաջընթացը խաթարում է առաջընթաց դեպի կայունություն եւ խաղաղություն եւ ընդգծում է նա սահմանի երկայնքով ուժերի հետքաշման անհրաժեշտությունը։ Սա նաեւ հայկական առաջարկ է եղել հայելային հետքաշում կոչեցյալը, այս տեսակի բռնությունը խաթարում է, դա արդեն նշեցինք, եւ կոչ ենք անում այս երկու երկրների առաջնորդերին Բրյուսելում մայիսի 14-ին սպասվող հանդիպման ժամանակ համաձայնվել եւ հետ քաշել զինված ուժերը սահմանի երկայնքով, ինչպես որ քննարկվել է մայիսի սկզբին պետքարտուղար Բլինքենի մասնակցության բանակցությունում, այսինքն ԱՄՆ-ն որոշակիորեն բացահայտեց Վաշինգտոնում քննարկված հարցերից մեկը։ Ինչ արդյունք սպասել Բրյուսելում։ Ես չեմ սպասում առարկայական արդյունք Բրյուսելից, նորից եմ ասում պատճառների մասին։ Ես կարծում եմ ավելի մեծ արդյունք մենք կարող ենք սպասել Քիշնևից, եթե այդ հանդիպումը այնուամենայնիվ կայանա։ Կարծում եմ, որ կկայանա, պետք է որ կայանա։ Ես կարծում եմ, որ այնտեղ լինելու է ճնշում առաջերդին Ալիևի վրա։ Գիտեք, արդեն բոլորին պարզ է, որ իրականում այս բանակցային գործընթացը տորպեդահարում է հենց Ադրբեջանը եւ անձամբ Ալիևը իր քաղաքական մաքսիմալիզմի պատճառով։ Եվ ամենակարևորը եվրոպական եւ ամերիկյան դիտանկյունից նայելով հարցին, այդ ամենի ետևում կանգնած է Պուտինը, Ռուսաստանը, որովհետեւ այս առումով, այս փուլում Ադրբեջանի, Պուտինի եւ Ալիևի շահերը իրար համընկնում են։ Չհաշված մեկ հարց՝ Արցախի կարգավիճակի հարցը։ Այստեղ կան լուրջ տարաձայնություններ, որտեղ Ադրբեջանը պատրաստ է եւ ուզում է հարցը վերջնականապես փակել, Ռուսաստանը պարզ պատճառներով դա չի ուզում։ Չի ուզում, բայց չի կարողանում Ադրբեջանին հարկադրել, որ չի կարողանում, դրա համար չունի քաղաքական ռեսուրսներ, չի կարող դա անել, հաշվի առնելով, որ կա հետևում կանգնած Թուրքիա, իսկ Ռուսաստանը այսօր իսկույն պետություն է, որը չունի դաշնակիցներ մեծ հաշվով, Ռուսաստանը մենակ է։ Իսկ գոյ, բայց միապն է, որ հողի վրա, Արցախի հողի վրա կանգնած։ Կանգնած է, հա, կանգնած է հողի վրա, նրանք էլ չգիտեն ինչքան են կանգնելու, նրանք էլ չգիտեն 25-ին գնալու են թե ոչ, բայց կանգնած է, ուղղակի կանգնած են։ Ուղղակի կանգնած են։ Այո, կանգնած են։ Եվ տեսնում են, թե ինչ են։ Չէ, մեկ-մեկ էլ հետ են գնում, երբ որ պայմանավորվում են ադրբեջանցիների հետ, մի քիչ հետ են գնում, ինչ որ բան են հանձնում փարոխիզացիայի պրոցեսում, նրանց ֆունկցիան դա է, կանգնելը եւ մեկ-մեկ հետ քաշվելը։ Եվ գնալ բանակցելը Բաքու, գալ ասել, չէ՞։ Ես ի սկզբանե ասել եմ, հենց ի սկզբանե, երբ որ այդ նորությունը եղավ, որ Լենցովիայից որևէ սпасելիքներ չունեմ, որ սա ուղղակի հերթական իմիտացիան է գործողությունների Մոսկվայի կողմից։ Տեսեք, Հայաստանում կան շրջանակներ, որ պնդում են, որ հողի վրա Ռուսաստանն է, միակ պետությունը, որ կա հողի վրա Հայաստանում եւ Արցախում Ռուսաստանը։ Իհարկե այդ մարտիկ ԵՄ-ի դիտորդեն մոռանում են, ԵՄ-ի դիտորդեր, որոնց նաեւ ապա լեգիտիմացնելու նպատակ ունի Ադրբեջանի, այս սադրանքները նաեւ են քարոշչությունը, որ այսպես fake news-երով լստում են այդ մարտկանց գրպանները, որ նրանք փաստորեն մեր դիրքերի տեղերը հավաքում տալիս են ադրբեջանցերին, հա։ Ամեն դեպքում եկեք պարզենք այդ հողի վրա արտահայտության իրական իմաստը, եւ եթե պետությունը կա հողի վրա Արցախում, բայց Ադրբեջանի դա բավականին ձեռնտու է, գրավում է հին թաղերը, փարուխը, Խծաբերդը, Էրմյուս գյուղերը, Մարտակերտի բարձունքները, Գորիս Ստեփանակերտ ճանապարհի բարձունքները գրավեց, սպանեց ոստիկանները, Լաչինի միջանցքը փակեցին, դրեցին անցակ այդ հողի վրա գտնվող մարդիկ ոչ մի բան չեն անում։ Միգուցե պետք է փոխել այդ հողի վրա գտնվողները, որովհետև եթե այդպիսի մարդիկ են հողի վրա գտնվում, Ադրբեջան շատ ձեռնտու է անել բաներ, որոնք հետևանք չեն ունենում։ Հնարավորություն կա ընդհանրապես փորձենք խոսել հողի վրա։ Այո։ Ես դեմ չեմ, որ հողի վրա գտնվող զորակազմը, ռուսական բազան, որոշակի հարցեր կարող է լուծել եւ առաջի հերթին դա ռուսական ազդեցության գոտու, այսպես ասեմ, հիմքն է, հա, Արցախում եւ Ադրբեջանի միջազգային ճանաչված տարածքում, այսպես ասեմ, հա, ինչպես են իրանք պատկերացնում։ Բայց մենք պետք է հասկանանք, որ բացի հողի վրա գտնվող զորակազմից կա ավելի շատ կարևոր հանգամանք, ըստ որի երկրների քաղաքականությունն է որոշվում կոնկրետ այս տարածաշրջանում եւ ցանկացած տարածաշրջանում։ Դա այնպեսի հասկացությունն է քաղաքագիտական, որն է ուժերի բալանս։
ուշերի բալանսն է առաջնային, ոչ թե հողի վրա գտնվող ռուսական զինվորները, զինվորականները, չնայած դա էլ է կարևոր, այլ ուժերի բալանսը։ Մեր տարածաշրջանում դարերով ուժերի բալանսը եղել է եռանկյուն։ Օսմանյան կայսրություն, ռուսական կայսրություն, պարսկական կայսրություն, հա, Պարսկաստան։ Եվ այս տրամաբանությունից երբեք դուրս չի եկել։ Ինչ որ բաժանումներ եղել են մի քանի 100 տարվա ընթացքում, հա, մոնղոլներից հետո դա է եղել։ Եթե մենք խոսում ենք հայկական շահից, եթե մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի շահից, ես տեսնում եմ մեկ հնարավորություն։ Ես սահուն կերպով անցնում եմ լուծումներին, հա, ամենադժվար հարցն է, գիտեմ դա։ Այդ բալանսը պետք է փոխել։ Փոխել ոչ թե այսպես, հա, մեր ուղեղները անջատած այդ բալանսի մասնակիցներից մեկին հեռացնելով, Ռուսաստանի մասին է խոսքը, դա կարող է բերել այլ հետևանքների, այլ ներմուծելով նոր ուժ, այստեղ պետք է չորրորդը, հինգերորդը, եթե մենք հնարավորություն ունենք դա անելու, ճանապարհը սա է, այդ հողի վրա գտնվող ռուսները ոչ մի օգուտ մեզ չեն տալիս և չեն էլ տալու, այն պարզ պատճառով, որ գործող բալանսը ուժերի սկսել է խաթարվել դեռ 2010 թվականին, երբ որ Ռուսաստանը դեֆակտո, դե յուրը մնալով Հայաստանի Հանրապետության դաշնակից, դեֆակտո այլևս դաշնակից չէր։ Մենք դա մեր աչքերից դադարել ենք, մենք չենք նկատել ցավոք սրտի։ Եվ վերջնականում 10 տարի հետո ստացել են 44-օրյա պատերազմ, որը աշխարհաքաղաքական մեծ դավադրության, հա, մեծ պայմանավորվածությունների արդյունք էր։ Սա մեր մեղավորությունն է։ Հիմա, եթե մենք չունենք այն բալանսը ուժերի, որը գործել է մինչև այդ և որը ապահովել է, 10 տարիա չունենք, 12.5 տարիա չունենք, ուրեմն պետք է այդ բալանսը փոխել։ Շատ հետաքրքիր է այդ բալանսի թեմը, վերջերս պատահաբար YouTube-ում մի տեսանյութ բերեց մեր պետական մի լրատվամիջոցի ալիքում, ապրիլյանից հետո է տեղադրված, որտեղ հիմնական միտքը այն է, որ Ռուսաստանը մեզ տվեց Իսկանդեր և փոխվեց Ադրբեջանի Հայաստանի միջև բալանսը, այսօր նրանք չեն համարձակվի հարձակվել, այսինքն ես գիտեք, այդ երբ որ նայում եմ, մտածում եմ, ով է ում խաբել, հա, մենք մեր ժողովրդին ենք խաբել, մենք չէ, էլի այդ պրոպագանդայի մենք խաբել ենք մեզ, մենք խաբել ենք մեզ, Իսկանդերով բալանս չի լուծվում, դա միայն բալանսի պահկացուցիչներից, կոմպոնենտներից, տասնյակներից մեկն է։ Ես մոռացա երկրորդ մասը, որ Ռուսաստանը զենք է վաճառում Ադրբեջանի միլիարդավոր դոլարներին։ Իսկ մեզ նվիրում է։ Իր ազդեցությունը պահելու նպատակով, այո։ Այս մտքի հետ ես կարող եմ համաձայնվել որոշակի չափով, այո, դա եղել է համաձայնեցված քայլ, եւ այդ տրամաբանությունը ի սկզբանե Մոսկվայում դրել են այդ ամենում, չնայած ես չեմ կարծում, որ դա եղել է ճիշտ հաշվարկ, դա եղել է սխալ հաշվարկ։ Եվ ես կարծում եմ, դա եղել է Կրեմլի այդ աշտարակներից միայն մեկի հաշվարկը, որը որ վերջնականորեն, հա, ընդհանուր Ռուսաստանի, այսպես ասեմ, կայսերական շահերը Հարավային Կովկասում հաշվի չի առել և իրականում գործել է դրա դեմ։ Հիմա ինչև է Ռուսաստանի խնդիրները, թող Ռուսաստանը մտածի, մեր խնդիրը հետևյալն է, որ եթե մենք այս բալանսում, որը կա, գոյություն ունի, անընդհատ տուժում ենք, մենք պետք է փորձենք այդ բալանսը փոխել, հրավերելով նոր ուժերի։ Դա շատ դժվար խնդիր է, պետք է ամեն ինչ շատ ճիշտ հաշվարկել, ես կարծում եմ, եթե մենք դա անենք, այդ ուժերը կգան։ Այ, շատ լավ տեղ եկանք, այն մարդիկ, որ ասում են հողի վրա ռուսներն են և միակ այլ ընտրանքը նրանք են, վատն են, բայց իրենք են հողի վրա, ասում են վատն են, բայց այլ ընտրանք են չկա, այդ այլ ընտրանք ստեղծելու պրոցեսը կբացատրեք ինձ, ոնց է տեղի ունենում, հա, այսպես աճուրդ են հայտարարում, ինչ են անում, ոնց է լինում, որ ինչ-որ մի պետություն ուշ ՆԱՏՕ-ն լինի, ներցել նանք դերը, թե ՅԱՀԿ-ն կամ ինչ-որ ՄԱԿ-ը, հա, մեկ էլ որոշում են, որ ցեղասպանության վտանգ կա Լեռնային Ղարաբաղում, հողի վրա մարդկանց ուղարկենք այնտեղ։ Մենք ուղղակի սկսում ենք գործել, հաշվի առնելով և առաջնային նպատակ դնելով պահպանել, պաշտպանել ոչ միայն, ոչ թե Ռուսաստանի շահերը, Ռուսաստանը չնեղանա մեր վրա, այլ մեր ազգային շահերը, կոնկրետ առաջին հերթին մեր հայրենակիցների, որոնք այսօր պաշարված են Արցախում։ Այդ գործողությունները պետք է լինեն երկկողմանի, եւ Արցախից, եւ Հայաստանից։ Ես չեմ ուզում երկար խոսեմ գործողությունների մասին, ես այսպես ասեմ, բանակը, միայն այն բանակը չէ նամանավան 21-րդ դարում, որը զինված է։
պայման չի զենք լինի ձերքում, քո։ Դու կարող ես գործել այդ նույն բանակով, որը կունենա հրամանատարներ, ուղեղներ, հա, տեխնոլոգիաներ կկիրառվեն, հիբրիդային պատերազմի տարիներ են հիմա։ Մենք պետք է հասկանանք, որ այդ ժամանակահատվածում, երբ որ միջուկային զենքը մեծ հաշվով ավելի շատ պատերազմների թույլ է տալիս խուսափել մեծ պատերազմից, երրորդ համաշխարհային ինչի՞ չի սկսում, շուտվանից սկսել էր արդեն, վիճակը հասունացել է շուտվանից աշխարհաքաղաքական, բայց երրորդ համաշխարհայինը ստեղծի, միջուկային զենք կա, դրա համար չի լինում։ Այս պատերազմների տեղը եկել է հիբրիդային պատերազմը։ Այս հիբրիդային պատերազմը մենք կարող ենք գործել կամ զենքով, կամ առանց զենքի։ Ցավոք սրտի զենքով մենք չենք կարող գործել այն մասշտաբներով, որով պահանջվում է դա մեզանից, չնայած Փառք Աստծո սոտքի վերջի դեպքերը եւ ցույց են տալիս, որ Փառք մեր տղաներին, նրանք բավականին լավ են անում դա, բայց մեծ պատերազմ այնուամենայնիվ մենք չենք կարող հիմա տանել Ադրբեջանի եւ Թուրքիայի եւ Ռուսաստանի դեմ, հա, մենք պետք է ռեալնանք իրավիճակին, դրա համար պետք է գործել առանց զենքի, կան տեխնոլոգիաներ, կան հնարավորություններ։ Ես կարծում եմ, որ մեր ղեկավարությունը շատ լավ գիտի այդ հնարավորությունների մասին, պետք է քաղաքական կամք, որպեսզի դա անել։ Դրանից հետո, երբ որ դու սկսում ես գործել, ես խոսում եմ հիմա սկզբունքների մասին, դու սկսում ես գործել, դու քայլ ես անում, նոր դու ստանում ես և թշնամի, այն երկիրը, որը շահագրգ, և դաշնակից, այն երկրի տեսքով, որը թշնամական է վերաբերվում քո թշնամուն, և որի շահերը համակնում են քո շահերի մեջ։ Մենք չպետք է այսպես նստենք և սպասենք, որ ինչ-որ մեկը պետք է գա մեզ առաջարկի, եթե մենք չենք գործում։ Դու պետք է գործես և ստեղծես նոր իրավիճակ։ Հենց դու ստեղծում ես նոր իրավիճակ, սա է, ես հա քաղաքականության կանոնները, սա ես չեմ հնարել։ Մեզ մոտ, այսպես ասած, իրատեսական իբր դպրոցի քաղաքագետները կամ մարդիկ կան, էլի, որ ասում են մենք իրատեսենք, հա, մենք իրատեսենք, սա է վիճակը, պետք է համակերպենք, այսինքն դրան ինչ աշխատանք պետք է հետևի, որ այս իրավիճակը փոխվի, նրանք դա մերժում են, ես ինչքան որ լսել եմ, հա, տեսեք, դուք ասեցիք, սա է վիճակը, բայց պետք է փոխել այսպես, ես այսպես ձեր ասացի վրա եմ, հա, կառուցում եմ խոսք, բայց կան մարդիկ, որոնք ասում են սա է եւ վերջ, այսինքն հենց այսպիսին է, մենք որևէ աշխատանք չենք կարող անել։ Ես էլ փորձեմ կառուցել իմ ասածը ձեր ասացի վրա, այսինքն այդ մարդկանց ասացի վրա, 94 թվականից սկսած մենք ոչ մի բան չենք անում, չենք անում, եւ տեսնում ենք արդյունքը, այս ինչ որ եղել է 44-որի աղետը, որ բոլորը միավորվել են եւ իրար հետ եւ կցել են մեզ, շատ կներեք արտահայտության համար, մեր անգործության պատճառներ, այլ պատճառ չկա, պետք չի այլ պատճառ մանգան, մեղավորը միայն մենք ենք, ես դա ասել եմ նոյեմբերի 9-ի մյուս օրը, ամսի 10-ին, նոյեմբերի 10-ին ես դա արդեն ասել եմ, մեղավորը մենք ենք, ոչ մեկ մեղավոր չի, մենք այդ տրամաբանության մեջ ենք եղել, այսինքն քրիստոնյա ժողովուրդ, հա, դա էլ շատ լուրջ հիմքեր ունի այդ ամենը, սա պատմություն ունի, հարյուրամյակների պատմություն, քրիստոնյա ժողովուրդ, որը զոհ է, ինչու ենք մենք այդքան սիրում խոսել եղարնի մասին, մենք զոհ ենք, մենք ոչ մի բան չենք որոշում, մենք ոչ մի բան չենք կարող անենք, ես ձեզ ասում եմ, փաստ եմ բերում, 94 թվականից սկսած մենք ոչ մի բան չենք արել, 94 թվականի հաղթանակը, որը ես չեմ համարում վերջնական հաղթանակ, թող ինձ ներեն, ես ռեալիստ եմ, դա ուղղակի հնարավորություն էր ձգել ժամանակ, որովհետև մենք տարբերվող ռեալիստ ենք, հա, մենք չ կարողա, մենք չհասանք այն նպատակին, որը մենք դրել ենք, մենք չհասանք միացումին, մենք չհասանք Արցախի անկախությանը, եւ մենք ոչ մի բան մեծ հաշվով դրա համար չենք արել, նամանավանդ պարոն Քոչարյանի նախագահության տարիներին, ու սա ուղղակի առանձնացնում եմ որպես քերադրական աստիճան, այնինչ չի, որ մնացածը շատ են արել, բայց մենք ունենք փորձ, դա ռապորտ, որ մեր անգործության պատճառով մենք այսօր ստացել ենք այն, ինչ ստացել ենք, հիմա ես ասում եմ, ժամանակն է այս անգործությանը վերջ տալ, պետք է սկսել գործել, երբ որ մենք սկսենք գործել որպես սուվերեն սուբյեկտ, իսկ մենք թղթի վրա մակի մակում գրանցված երկիր ենք, երբ որ մենք ցույց տանք դե ֆակտո այդ սուվերենությունը, այդ ժամանակ մեզ հետ հաշվի կնստեն, եւ այդ ժամանակ մենք ձեռք կբերենք նոր թշնամիներ, ձեռք կբերենք դաշնակիցներ, բայց պրինցիպիալ տարբերությունը, սկզբունքային տարբերությունը նրանում է, որ այսօր չգործելով մենք ունենք միայն թշնամիներ, դաշնակիցներ, եւ այդ թվում ավելին ասեմ, 2010 թվականից հետո ցավոք սրտի մեր իսկ անգործության պատճառով մեր դաշնակիցը Ռուսաստանը դարձավ մեր թշնամին, սրա մեղավորը մենք ենք, Ռուսաստանը չի մեղավոր,
աշխարհաքաղաքականությունում եւ քաղաքականությունում կան գործող օրենքներ։ Սա է իրականությունը։ Ես չեմ ուզում հիմա էմոցիոնալ գնահատականներ տամ։ Ռուսաստանը մեղավոր չի, մեղավորը մենք ենք։ Մենք ճիշտ ժամանակին չենք կողմնորոշվել։ Այ մարդիկ կան ասում են մեղավորը մենք ենք, որ Ռուսաստանը մեզնից երես թեքեց։ Ձեր այդ գնահատականը։ Ես մի քիչ այլ տեսանկյունով եմ դա ասում։ Հա, բայց ասում են Սերժ Սարգսյանը դավաճանեց գնաց Եվրամիության հետ, այսպես ասենք, սիլիբիլի արեց, հետո Նիկոլ Փաշինյանը եկավ հակառուսական հռետորաբանություն զարգացրեց։ Այ մեղավորը մենք ենք, որ զենք վաճառեց։ Եթե մենք մեր գլուխը ավելի ցածր կախենք, այս ամենը չեր լինի։ Մենք քշոյ էին, ոչ թե կհարված էին։ Սուտա դա չկա։ Մենք լավ չենք պահել, մի խոսքով, որպես դաշնակից։ Ոչ, ես կարող եմ պարադոքսալ բան ասեմ, չգիտեմ այդ մարդկանց համար միգուցե դա պարադոքսալ լինի։ Ինչ-այս ես կարծում եմ իրականում իրանք են շատ լավ հասկանում, ինչա իրականում կատարվում։ Եթե մենք ինչքան շատ մենք մեր գլուխը կախենք, այնքան շատ են մեր գլխին հարվածելու, այնքան շատ են մեր շահերը վաճառելու։ Հա ի՞նչ է գնում։ Վերջին այս տարիներին գնում է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շահերի վաճառք։ Ազգային շահերի վաճառք։ Եթե առաջ այդ վաճառքը վաճառքով զբաղվում էին Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը, հիմա զբաղվում են արդեն ռուսները։ Ռուսներն են վաճառում։ Մեր տեղը։ Սա է իրականությունը։ Եվ այս ամենը հնարավոր է դարձել մեր пассивության համար։ Մեր пассивությունն է դրա պատճառը, որ մենք ինքնուրույն սուվերեն քայլել չենք արել, հա։ Այդ սուվերենությունը շատ կարևոր գործիք է։ Մենք չենք օգտագործում դա։ Մենք միշտ ասել ենք, սուվերենությունը մեզ պետք չի, մտնենք Ռուսաստանի տակ։ Ոնց էր ասում են Մհեր Սեթրեկյան, հիշում եք, պարլամենտը հանրապետության, հանրապետական կուսակցության, իշխող կուսակցության դեպուտատ էր, դուրս եկավ լրագրողներին, ազգային ժողովում ասաց, ի՞նչ եք ուզում, մարդ պարզ ասեց, սա է եղել փիլիսոփայությունը, Ռուսաստանի լավ հետ լավ, այլ Ռուսաստանի տակ, դու այդ Ռուսաստանի չունի, թուրքերը կգան, լավ չի սապոգի տակ, կարևորը յաթահանը չբերեն վեր գլխին կախեն։ Այս հարատավոր մտածելակերպը, ես կներեք, քաղաքական միտքը բերեց նրան, որտեղ մենք հիմա գտնվում ենք, սրա հետևանքն է։ Եվ մենք բոլորը սրանում մեղավոր ենք, այդև նա ես եւ դու։ Ինչու՞, որովհետեւ մենք տարիներով, կներեք, որ դա ասում եմ, գիտեմ, որ դուք դա չեք արել, ձայն ենք տվել այդ մարդկանց, մենք բերել ենք նրանց իշխանության, եւ նրանք արտահայտել են մեծ հաշվով մեր կամքը։ Մեր բաղամ կարելի ասել հանդուրժվել է ընտրակերպը։ Հանդուրժվել է, այո, այո, հանդուրժվել։ Ինչու՞, ոչ մի անկեղծարարությունը, 17 թվականին հանրապետական կուսակցությունը ռեալ հաղթել էր, գնել էին բոլորի ձայները, ոնք գումարը տվել են, գնել էին։ Ո՞վ է մեղավոր դրանում, հանրապետական կուսակցությունը, ոչ, մենք։ Բայց սուվերենության մասին կուզեմ մի բան, էլի, վերջերս Հայաստանի խորհրդարանը քվեարկեց սուվերենությունը, այսպես ասենք, ոչնչացնելու, բառացի չեմ վերում, հա, դեմ բռնի գործողություններ անելու օրինագիծը, այսինքն այն մարդիկ, խմբերը, որ կգնան և կպանջեն, օրինակ, կշրջափակեն, բռնի գործողություններ կանեն, կասեն, միանանք Ֆրանսիային, Միացյալ Նահանգներին, Ռուսաստան, դրանց քրեական միութենական պետությանը։ Ինչու խորհրդանական ընդդիմությունը ձեռնպակ քվեարկեց այդ նախագծին։ Սա իմ կարծիքով չափազանց կարևոր է, ընդհանրապես քաղաքական դաշտում Կներեք, միայն ընդդիմությունն է քվեարկել, ԿՊ-ից չէ, չեն եղել։ Չէ, ես ԿՊ-ից չտեսա, ճիշտ ասեցի։ Իրենց նախաձեռնություններ, կարևոր ԿՊ-ն միաձայն են, Նիկոլ Փաշինյանը ինչ ասում է, այն էլ անում է, դժվար է որ մեկը համարձակված լինի։ Իրականում շատ ճիշտ դիտարկում եք անում, շատ ճիշտ հարցեք տալիս։ Կներեք, բայց ես երկրորդ մասը վերցնես, այս հարցից այս մասը հիշեք։ Դնում ենք Նեմեսիսի արձան, թուրքերը ընդեղից ինչ ասես ասում են, Ադրբեջանը մի քանի օր հետո այս ադրանքներն է անում, և Անվտանգության խորհրդի քարտուղար ասում է, սա մեր ներքին գործն է, բայց երբ որ Ռուսաստանից են մեր դեմ քայլեր անում, որևէ մեկը չի կարող կանգնել, ասել, սա մեր ներքին գործն է, հա, այսինքն մենք կարող ենք, հա, օքեյ, մեր ներքին գործն է, մեր արձանը մենք դրեցինք, այդ բան կարող ենք քննադատել, կարող ենք ոչ, բայց սուվերենությունը ոնց որ տարբեր երկրների դեպքում տարբեր աստիճաններով է դրսևորվում։ Կուզենայի սրանով էլ հասկանալ։ Այստեղ մի լրացում էլ երկարեց դաշնակցական պատգամավորը արձանի թեմայով Փաշինյանին հարց է տալիս, սա մեր սուվերեն որոշումն է եւ այլն արձան դնելը, եւ գնում են իրենք քվեարկում են, այսպես ասենք, ձեռնպա այդ նախագծին։ Ոնց հասկանանք։ Կներեք երկարացնելու համար ուղղակի փորձեմ պատասխանեմ, եթե մոռանամ, խնդրում եմ հիշեցրեք։ Առաջի հարցի մասով ինձ համար է դա շատ մեծ հարց,
Ես կարծում եմ, որ քվեարկել են ձեր նպահ, չեն քվեարկել դեմ, նու դա արդեն քաղաքական կոնյունկտուրայի հարց է, որ դեմ քվեարկեին, մի քիչ հարցերը ավելի շատ կլինեին, հա, որովհետև այդ օրենքը այդ թվում նաև եւ առաջին հերթին ուղղված է նրանց իսկ դեմ, ըստ իս, ովքեր են մեր երկրում ԶԼՄ-ների տերերը, ում են պատկանում ԶԼՄ-ների մեծ մասը, այն ԶԼՄ-ների, ովքեր որ բացահայտ տանում են այդ քարոզը, հակապետական, տանում են քարոզ եւ աշխատում են այս երկրի սուվերենության դեմ, ովքեր են այդ մարդիկ, կարծում եմ բոլորը գիտեն, այն մարդիկ, ովքեր կանգնած են եւ ովքեր պատգամավորներն էլ կան, ինչքան գիտեմ, նրանք չեն կարող քվեարկել իրենց իսկ դեմ, այդտեղից է գալիս առաջին հերթին, ես կարծում եմ ճիշտ քայլ է եղել, եւ այդ օրենքը ընդունվել է, դա քայլերից միայն մեկն է, այսպես ասեմ, ֆասադն է, այդ ֆասադն է, հույսով եմ, որ մենակ դրանով չեն սահմանափակվի, այնտեղ կա կոմպլեքս հարցերի, քայլերի, որոնք պետք է պետք է իրագործեն, որովհետեւ ես նորից եմ ասում, երկիրը, որը չունի սուվերենություն, այդ սուվերենությունը դառնում է սակարկման առարկա, այսինքն ուրիշներն են օգտագործում, ուրիշները որոշում են կայացնում քո տեղը։ Ձեր երկրորդ հարցը կախված Նեմեսիսի հետ։ Իսկ սկզբանե ամենասկզբից ասեմ, իր այն կարծիքն է, սխալ որոշում է եղել արտարձանը տեղադրել։ Ես մոտենում եմ հարցին քաղաքական տեսանկյունից։ Ես շատ եմ հարգում Նեմեսիսի հերոսներին, իմ անձնական կարծիքն է դա, ես կարծում եմ միանշանակ արժանի են արձանը, որ ունենան Երևանում, բայց հիմա դրա ժամանակը չէ, կոնկրետ հիմա, երբ դու գնում ես հայ-թուրքական նորմալիզացիայի հարաբերությունների, եւ դա քո քաղաքական գիծն է, քո թմի, քո թմի մի մասը, կոնկրետ հիմա քեզ հայհոյում է դավաճանն, ասում այդ գծի պատճառով, այո, այդ գծի պատճառով դու վճարում ես քաղաքական գին, հա, ու քո թմի մի մասը Երևանի ավականին որոշում է ընդունում ԿՊ-ից հիմնականում, որ այդ արձանը տեղավորվի։ Եվ դա ասում ես իմ ներքին գործը։ Այդ դենք մի կոմ դեր։ Սա մի հարց է, որը որ նախապես, հա, եթե ես ունենք լինի ավականը անդամ, ես հաստատ այդ հարցը կբարձրացնեի հենց որոշման ժամանակ, ասես դուք չեք մտածում վաղը ինչ ալինելու։ Ոչ թե մենք վախենում ենք դրանից։ Սա քաղաքականություն է, չի կարելի կրակել քո սեփական ոտքին։ Հիմա դու մենք հնարավորություն տվեցինք Թուրքիային օգտագործել սա մեր դեմ։ Հիմա մարդիկ ասում են, երբ որ դա ասում ես, սա չլինի, ուրիշ պատճառ կգտնեին։ Լավ կգտնեին, բայց դու ինչ ես այդ պատճառը քո ձեռքով տալի, դու քաղաքական թիմ ես, դու այդքան բան չես հասկանում։ Եվ ադրբեջան սադրանքների գնաց դրանից 1-2 օր հետո։ Դա չկապել, բայց ամը դեպքում դա կարևոր չէ դրա դեպքում։ Դա կարևոր չէ տվյալ դեպքում, խոսքը գնում է հիմա զուտ հայ-թուրքականի մասով։ Կներեք երրորդ հարցը ձեր։ Մյուս մասը, ինչու է սուվերենություն, ասենք, մենք կարողանում ենք ասել սա Թուրքիայի դեմ են, կարող ենք անել դա մեր ներքին գործն է, իսկ Ռուսաստանի հետ կապված, ասենք Նիկոլ Փաշինյանը կարող է գնալ Մոսկվայի հրապարակում, չգիտեմ, ինչ որ քաղաքական օգուտ վերես նա իր հետ այդ սուվերեն որոշումը կայացնելով եւ գնալով Շոքյարտին մասնակցել։ Նայած ինչ նպատակեր հետապնդում։ Ես ինձ համար չեմ տեսնում, ես չեմ կարողանում գտնել այդ նպատակը, որը կարող էր համապատասխանել Հայաստանի Հանրապետության շահերին եւ սուվերենությանը, գնալով այնտեղ կանգնելով։ Նա գնացել կանգնել է միջազգային հանցագործի կողքը, գնացել կանգնել է դիկտատորական ակումբի անդամների կողքը, այնտեղ բոլորը դիկտատորական ակումբի անդամներ են, բացի նրանից։ Ես չեմ հասկանում տրամաբանությունը, ինչի է նա ինքն իրեն այդքան իջացրել, ինչի համար։ Ես նորից եմ ասում, ես կարող եմ սա ընդունել եւ հասկանալ միանշանակ, եթե սա պարունակում էր քաղաքական շահի էլեմենտներ, եթե սա մեզ օգուտ տվեց, բայց ինչ տեղի ունեցավ երկրորդ օրը, երբ որ Փաշինյանը վերադարձավ Մոսկվայից, Զախարովան հերթական անգամ ուլտիմատիվ կերպով հերթական անգամ ասաց, որ մենք սպասում ենք, որ Երևանը արձագանքի եւ հապկի այդ, չեմ ասում այդ բառը օգտագործեմ, դիտորդներին, հա, բերի տեղակայի այդտեղ, այսինքն հերթական ուլտիմատումը ստացանք։ Մյուս օրը ադրբեջանցիները հարձակվեցին Սոտքի վրա, չէ՞։ Մենք ունեցանք վիրավորներ, եղավ հերթական ակտ ագրեսիա, որ Մոսկվայից, Կրեմլից ինչ եղավ, Պեսկովը ինչ ասեց։ Զսպվեք երկուսը։ Երկուսը զսպվեք։ Այսինքն, մենք այդքանը տեսանք, մենք չգիտենք դեռ տակը ինչ կա, դեռ ինչքանը բանը հնչելու, ինչա լինելու։ Այդքանը արդեն բավական է, որպեսզի մենք հասկանանք, որ Փաշինյանը գնալով Մոսկվա ոչ մի բան չշահեց քաղաքական տեսանկյունից ելնելով։ Ես փաստերով փորձեց միանշանակ ասեմ ավելին,
Ալիևը շահեց, որ չգնաց։ Ալիևը շահեց, որ չգնաց, եւ Փաշինյանը գնալով հարված հաստրեց Հայաստանի շահերին։ Ասեմ ինչպես։ Ալիևը դիրք է ցույց տալիս, ինչպես նա սիրում է ցույց տալ, ցույց է տալիս սովերենություն եւ ստիպում է Պուտինին, որպեսզի Պուտինը մեծ հաշվով Ռուսաստանը, հա, չանձնավորենք, իր հետ հաշվի նստի եւ փորձի նրան հաջողանալ, փորձի ստանալ ինչ որ բան։ Դիրքա չէ ցույց տալի, չի գալիս, չի ընդունում լինելով դիկտատոր։ Փաշինյանը գնում է։ Ո՞նց է կարծում, կարող եք շատ հեշտ կարահել, ում հաշվին է այդ ամեն ինչը անելու, այդ հաջողանալու պրոցեսը։ Հա, ում հաշվին է լինելու։ Դե հիմա ես ձեզ հարց եմ տալիս, ով շահեց, ով կորցրեց եւ օգուտ եղավ Փաշինյանի այցից, թե ոչ։ Կապաստ, ինչ որ տեղի ունեցել, Զախարովա սոտք եւ կա քաղաքական վերլուծություն, որը ես փորձում եմ տալ։ Դե հիմա դուք նստեք ու մտածեք, որն է ճիշտ, որն է սխալ։ Ես շատ կուզենայի սխալվել, շատ կուզենայի, որ Փաշինյանը գնար ու դրանից բերեր մեր երկրին քաղաքական դիվիդենդը։ Ես դա կարող եմ ընդունել։ Քաղաքականությունը թույլ է տալիս դա։ Իսկ բարոյականության խնդիր չկա, քաղաքականությունում չկա բարոյականություն։ Եթե մեզ դա պետք էր, եթե դա նպաստում էր մեր սուվերենության ազգայինությանը, պետք է գնար եւ կանգներ այնտեղ։ Ես էլ դա կանեի։ Բայց եթե դրանից ոչ մի օգուտ չկա, մի վնաս կա, ուրեմն սա սխալ քաղաքական հաշվարկ է։ Ինչ ենք մենք շարունակում սխալներ թույլ տալ։ Միտե այսքան սխալները 28-29 տարվա սխալները հերիք չի մեզ։ Շնորհակալ եմ, պարոն Ստեփանյան։ Ես էլ եմ շնորհակալ։ Factor TV-ում հյուրընկալել ենք միջազգային եւ անտանգության հարցերի հայկական ինստիտուտի ասոցացված փորձագետ Դավիթ Ստեփանյան։